եթե պացիենտը ստանում է այս իզոտոպները եւ գնում է զուգարան միջուկային բժշկության կենտրոններում, այդ թվում նաեւ մեր կենտրոնում, ստեղծված են հատուկ ջրահեռացման գոյողիներ։ Դա ինչ-որ ցած կոնկրետ մարդ անում, կոնկրետ ինչ-որ պաշտպանիչ հագուստով։ Բարեբախտաբար դրանք ուտակում են այն հատվածներում, որը որ պացիենտ օրգանիզմին պետք չէ։ Ինչի են իրանք ուտակվում հենց այդ հատվածում։ Առանցքային հատկությունը tracer-ն, այն նյութը, որը որ ուրուսքը տանում է իր վրա։ Այսինքն այդ իզոտոպը ստեղծվում է այդպիսին, որ ինքը գնա հենց ուռուցքի մոտ։ Գլխավոր իմաստը, որ այդ կոնկրետ թիրախավորվող օրգանը հագեցած չլինի ինչ-որ մի նյութը, որը որ այդ իզոտոպը իր մեջ պարունակում է, հակառակ դեպքում ուտակում տեղի չի ունենա։ Ինչո՞ւ հոգեբանական պահ չկա այդ ռադիացիայից, հոգեբանական վախ։ Մեր թիմը նաև որոշ սարքեր ենք մենք մշակել, որ նա ավելի վտանգավոր լինել օդաչու եւ անընդհատ ինքնաթիռում գտնվելով ենթարկվել ռադիացիայի, թե իզոտոպների հետ աշխատել։ Չհաշվենք, որ այդ ինքնաթիռը կարող է մի օր անկնի ուղակի, երևի թե իզոտոպների հետ աշխատել ավելի անվտանգավոր։ Ատոմային բժշկություն, ինչպես է այն առաջացել ու ատոմի որ հատկությունների վրա է հիմնված։ Միջուկային բժշկությունը դեռևս կիրառության մեջ է մտել 1950-ականներից, դրանից դեռ ավելի վաղ 1900-ականների սկզբներում գիտնականները ուսումնասիրում եւ հերթով բացահայտում էին մի շարք process-ներ, ատոմի կառուցվածք, միջուկի կառուցվածք, ապա նաև պատամամ բացահայտեցին ռադիոակտիվության երևույթը եւ դա եղավ սկզնախպյուր միջուկային բժշկության ստեղծման։ Առանցքային հատկությունը ռադիոակտիվության երևույթն է, այսինքն երբ որ ատոմի միջուկից ինչ-որ մասնիկ է դուրս նետվում եւ այդ մասնիկները գրանցվում են դետեկտորների կողմից, դա տեղակայում է ցույց տալիս եւ այդ մասնիկը ունի որոշակի էներգիա։ Այստեղ միջուկային բժշկության մեջ ռադիոակտիվ նյութերը ունեն երկու կիրառություն՝ բուժական կամ հետազոտական կիրառություններ կամ դեպքեր կան, որ երկուսը միաժամանակ։ Ռադիոակտիվ նյութը ինքը ուտակվում է ուրուսկային բջիջների կողմից, որտեղից արձակվում են այդ մասնիկները, ճառագայթները, եւ դետեկտորների կողմից գրանցվում են։ Այսինքն արդյունքում ստացվում է պատկեր այն հատվածից, որտեղից որ դուրս են եկել այդ մասնիկները, հետևաբար ուրուսկը գտնվում է այդտեղ։ Եվ միևնույն ժամանակ, եթե էներգիան մեծ է այդ մասնիկների, կարող այն նաև բուժման համար կիրառվել։ Այսինքն այդ մասնիկները դուրս են գալիս եւ հարվածում ուրուսկային բջիջներին, վնասում եւ արդյունքում այդ բջիջները սկսում են անկում ապրել, հա։ Այսինքն սա բուժման process-ն է։ Ինչ ձևով է պացիենտը ընդունում այս նյութերը։ Ռադիոակտիվ նյութերը բժշկության մեջ կիրառության տարբեր ձևով են լինում։ Լինում են հեղուկ ռադիոակտիվ նյութեր, որոնք ներարկվում են պացիենտներին, եւ կան նյութեր, որոնք կապսուլի ձևով են, պարզապես պացիենտը խմում է, ընդունում է ռադիոակտիվ նյութը եւ այն կուտակվում է ուրուսկի վրա։ Ինչքան ժամանակ անց։ Տարբեր դեպքերում տարբեր են։ Կոնկրետ մեր կենտրոնում, ռադիոիզոտոպների արտադրության կենտրոնում մենք արտադրում ենք ֆտոր 18 ռադիոակտիվ իզոտոպը եւ հիմնականում օգտագործվում է այնտեղ FDG ռադիոֆարմ պրեպարատը, դրա հապավումը ֆտոր դեզոքսիգլյուկոզա այդպես է կոչվում, այն մոտ 1 ժամում է կուտակվում պացիենտի օրգանիզմում եւ մոտ 30-40 րոպե տևում է հետազոտության բուն ընթացքը։ Դրանից հետո արդեն պացիենտը ստեյության ազատ է, կարող է կես ժամ կամ 1 ժամ անցկացնել բժշկական կենտրոնում, հետո ազատ է, արդեն կարող է գնալ տուն։ Կան այլ իզոտոպներ, որոնք օրինակ ավելի երկար կյանք ունեն եւ ավելի երկար ժամանակ են կուտակվում, բուժական այդպիսի իզոտոպներ կան, օրինակ 731 ռադիոիզոտոպը, այդ դեպքում կուտակումը մի քիչ ավելի երկար է, 2-3 ժամում է կուտակվում եւ հետազոտությունը շատ ավելի ուշ է իրականացվում։ Բացի քաղցկեղից, ուրիշ ինչ հիվանդությունները հնարավոր ախտորոշել այս իզոտոպները կիրառելով։
Միջուկային բժշկության մեջ գրեթե բոլոր դեպքերում դրանք օգտագործվում են կասկերային հիվանդությունների հետազոտման և բուժման համար։ Կան շատ ինչ-որ սպեցիֆիկ դեպքեր այլ կիրառության համար, բայց դրանք շատ հազվադյուտ են։ Մարդը ընդունում է իզոտոպներ և գնում է հետազոտության։ Ինչքան ժամանակ է մոտավորապես պահանջվում, որ այդ իզոտոպները ամբողջովին դուրս գան օրգանիզմից և արդյոք ամբողջովին դուրս են գալիս։ Այո, ամբողջովին դուրս են գալիս վերջնական հաշվով։ Այստեղ կա երկու հատկություն էական, մեկը դա ռադիոակտիվության տրոման հատկությունը, այսինքն ժամանակի ընթացքում այդ ռադիոակտիվությունը նվազում է։ Եվ կա կենսաբանական տրոհում, որի ընթացքում, որ ավելի արագ է տեղ ունենում այլ ճանապարհներով օրգանիզմից դուրս է գալիս։ FTG-ի դեպքում դա ընդամենը կարող է տևել 2-3 ժամ, ոչ ավել, այն ունի շատ կարճ կիսատրոման պարբերություն, մոտ 110 րոպե, և եթե հաշվի առնենք կենսաբանական տրոմը, որը շատ ավելի անգամ կարճ է, այն 2-3 ժամ հետո սովորաբար լրիվ դուրս է գալիս օրգանիզմից։ Ամբողջովին չի մնում, ամբողջովին դուրս է գալիս, այո։ Եվ կարող ենք ասել, որ այդ ժամանակը անցնելուց հետո այդ պացիենտը շրջապատի համար այլևս վտանգ չի ներկայացնում։ Այո, միջուկային բժշկությանը զուգահեռ կա նաև ճառագայթային անվտանգության մեթոդը, որով մենք հետևում ենք բոլոր անվտանգության կարգերին։ Պացիենտները բնականաբար ազատ են համարվում ճառագայթային անվտանգության տեսակետից, երբ որ կա շատ քիչ ռադիացիա կամ չկա։ Երբ որ իրենք դուրս են գալիս կլինիկայից, արդեն այդ դեպքում չկա ռադիացիա։ Եվ բնականաբար անվտանգ են իրենք համարվում շրջակայքի համար, շրջակա միջավայրի համար։ Իսկ մինչև այդ ինչ-որ մեկուսացնում են նման պացիենտներին, թե ոնց է այդ բանը կազմակերպվում։ Հետազոտական իզոտոպները բոլոր դեպքերում ունեն կարճ կիսատրոման պարբերություն։ Եվ այդ իմաստով այդ պացիենտները շատ արագ արդեն անվտանգ են դառնում, մեկուսացման որևէ կարիք չկա։ Կան բուժական իզոտոպներ, այլ կիրառություններ, որի դեպքում լինում են, որ մեկուսանում են պացիենտները։ Ինչ-որ 1 կամ 2 օր կարող է մեկուսանան, բայց դրանք բուժական իզոտոպներին են վերաբերվում։ Եթե պացիենտը ստանում է այս իզոտոպները կամ մինչև հետազոտությունը սկսելը կամ հենց հետազոտությունից հետո, օրինակ, գնում է զուգարան, արդյոք արթաթորանքները գոյուղում հայտնվելը կարող է ինչ-որ վտանգ ներկայացնել հետագայում շրջակա միջավայրի համար։ Տեսեք, ճառագայթային անվտանգությունը դա բավական, այսպես ասենք, մեծ ուղղվածություն է, բոլոր տեխնոլոգիական ռիսկերն են հաշվի առնում։ Նման կենտրոններում, միջուկային բժշկության կենտրոններում, այդ թվում նաև մեր կենտրոնում, ստեղծված են հատուկ ջրահեռացման գոյուղիներ, որը դարձվում է անվտանգ։ Այդ դուք ճիշտ նկատեցիք, այդ ռադիոակտիվ նյութերը, որոնք դուրս են գալիս, վերջնական հարցունքում միանգամից չեն հայտնվում ընդհանուր գոյուղաջրերում։ Կան հատուկ կայաններ, հենց մեր կենտրոնում ևս կառուցված է այդպիսի բան, և կա մոնիտորինգ, ճառագայթային մոնիտորինգ։ Եվ որ ցուցանիշները թույլատրելի են, կամ ցուցանիշներից երևում է, որ այլևս չկա ռադիացիա, դրանք անվտանգ են։ Պացիենտի համար արդյոք վտանգավոր է այդ իզոտոպների ընդունումը։ Թվում է, թե երևի թե այնքան էլ չէ, եթե ինքը ամբողջովին դուրս է գալիս, թե դա այդքան էլ այդպես չի։ Միջուկային բժշկության մեջ օգտագործվող դոզաները, ռադիոակտիվության չափականակը, հա, դրանք բավական թույլ դոզաներ են, որպեսզի հավելյալ վնասներ հասցնեն։ Այդպիսի դեպքեր, երբ որ լինում են, որ մարդը ռադիացիայից վնաս է ստանում, դա միջուկային բժշկության դոզաներից մի քանի կամ մի քանի 100 անգամ բարձր դոզաներ են։ Եվ այո, այստեղ միանշանակ անվտանգ է, հատկապես եթե հաշվի առնենք, որ դրանք օգտագործվում են հետազոտության համար, օրինակ FTG-ն, հա, այս դեպքում բուժական իզոտոպներից հետազոտական իզոտոպները իրենց դոզայով մոտավորապես 10 անգամ ցածր են։ Բուժական դեպքում իզոտոպները ավելի մեծ դոզայով են օգտագործվում, որոնք վնաս են հասցնում ինչ-որ բջիջներին, բայց բարեբախտաբար դրանք կուտակվում են այն հատվածներում, որը որ պացիենտի օրգանիզմին պետք չէ։ Ինչի են իրենք կուտակվում հենց այդ հատվածում, հենց այդ վնասված անառողջ բջիջների մեջ։ Ռադիոակտիվ իզոտոպները նախ դա արտադրական փուլին է վերաբերվում, այսպես ասենք, մենք սկզբից պետք է ստանանք, արտադրենք այնպիսի ռադիոակտիվ նյութ, ռադիոդեղանյութ, որը որ կկուտակվի անհրաժեշտ ուռուցքում։
Դա որոշվում է բժշկի կողմից, հա, արտադրական բլոկի անձնակազմը արտադրում է տվյալ իզոտոպը։ Այն իր մեջ ունի մի քանի փուլ։ Առաջի փուլով մենք ցիկլատրոն արագացուցիչով ճառագայթում ենք հումք նյութը, թիրախը, ստանում ենք ռադիոակտիվ նյութը ճառագայթման արդյունքում։ Դա որոշակի միջուկային ռեակցիա է տեղի ունենում եւ առաջանում է ռադիոակտիվ նյութը։ Կոնկրետ մեր դեպքում դա ֆտոր 18-ն է։ Դրանից հետո տեղի ունենում սինթեզի process, այսինքն ավելանում են ինչ-որ այլ քիմիական նյութեր, որոնք այդպես անգլերեն տերմինով կոչվում են tracer։ Ինքը դա հենց այն նյութն է, որը պետք է տանի ուրուսկի վրա, օրինակ ֆտոր դեզոքսիգլյուկոզային դեպքում դա գլյուկոզան է։ Եվ ինքը, քանի որ քիմիապես արդեն կապված է ֆտորին, ուր որ գնաց գլյուկոզան օրգանիզմի որ հատված, ինքը ֆտորին իր հետ տանում է։ Եվ ճառագայթը հետևաբար հենց այդտեղից է դուրս գալիս։ Այսինքն այստեղ ի պատասխան ձեր հարցին առանցքային հատկությունը tracer-ն, այն նյութը, որը ուրուսկը տանում է իր վրա։ Այսինքն այդ իզոտոպը ստեղծվում է այդպեսին, որ ինքը գնա հենց ուրուսկի մոտ։ Այո, թիրախավորվում է, ինքը հենց ստեղծվում է այնպեսին, որ կոնկրետ ուրուսկի կոնկրետ դեպքի համար, որը արդեն սահմանում են բժիշկները։ Իմոտ մի այսպեսի հարց առաջացավ։ Տեսեք, եթե պացիենտը շատ քիչ քանակությամբ ածխաջուր է օգտագործում եւ հետեւաբար գլյուկոզան իր մոտ բավական ցածր մակարդակի է լինում արյան մեջ, դա կարող է օգնել այդ իզոտոպներին, հա, ավելի էֆեկտիվ ազդել, քանի որ այնտեղի գլյուկոզան միանգամից ոնց որ կտանի իզոտոպներին, ճիշտ է։ Տեսեք, միանշանակ ճիշտ նկատեցիք, երբ որ պացիենտը պետք է ստանա ռադիոակտիվ նյութ, ենթադրենք բուժական կամ հետազոտական, այն օրգանը, որը որ թիրախավորվում է, այդ օրգանի համապատասխան կա ինչ-որ սննդակար կամ ինչ-որ պրոցեսներ, որ հանգարց նախապես այդ օրգանը արդեն հագեցած չլինի այդ համապատասխան նյութով։ Այսինքն ինքը միանգամից կկլանի ռադիոակտիվ նյութին իր վրա, իր tracer-ի հետ միասին։ Կա դեպքեր, երբ որ ռադիոակտիվ նյութը առանց ինչ-որ tracer-ի իր հատկությունը այնպեսին է, որ անմիջապես գնում է տվյալ ուրուսկի վրա, բայց հիմնական դեպքերում օգտագործում են այդ կապող քիմիական նյութերը, սինթեզվում են, ստացվում են վերջնական ռադիոֆարմ պրեպարատները։ Իսկ բացի հատուկ հա սննդակարգային այդ տարբեր կարգավորումներից ուրիշ ինչ են սովորաբար անում, ուրիշ ինչպես են պատրաստվում այդ հետազոտություններին իզոտոպների օգտագործմամբ։ Դա իհարկե մի քիչ խիստ է, այսպես ասեմ, բժշկական հարց է, կախված է թե հետազոտման տեսակից կամ բուժման տեսակից, դա արդեն բժշկի կողմից նախապես սահմանվում է, հա։ Այսինքն գլխավոր իմաստը, որ այդ կոնկրետ թիրախավորվող օրգանը հագեցած չլինի ինչ-որ մի նյութը, որը որ այդ իզոտոպը իր մեջ պարունակում է, հակառակ դեպքում կուտակում տեղի չի ունենա, կկուտակվի ամբողջ մարմնում ինչ-որ կամ համաչափ, եւ կամ սխալ պատկեր կստացվի, կամ սխալ բուժում կստացվի։ Գլյուկոզայից բացի ինչ նյութերի մասին է խոսքը։ Մենք մեր կենտրոնում սկզբում սինթեզել ենք FDG, որը ամենատարածված ռադիոիզոտոպն է PET հետազոտությունների համար։ Վերջերս բավականին ակտիվ մենք սինթեզում ենք եւ ունենք պացիենտների հոսք ֆտոր PSMA-ի, դա օգտագործում է շականակագեղձի ուրուսների հետազոտության համար, այսպես ասենք բավականին պոպուլյարնի իզոտոպը, այդ իզոտոպը, եւ հիմա պլանավորում ենք FET իզոտոպը սինթեզել, F18 FET, որը օգտագործվում է գլխուղեղի քարսկերի հետազոտության համար։ Այս ռադիոակտիվ իզոտոպները, երբ որ մարդը ընդունում է, կոնկրետ ինչ հետազոտության ժամանակ են իրենք երևում, հա, այս մեր նկարագրած մեխանիզմով, համակարգչային տոմոգրաֆիա երևի, պետք է դե կոչվածը։ Միջկային բժշկության մեջ կա երկու առանցքային սարքավորում, որը որ հետազոտությունների համար է օգտագործվում։ Մեկը կոչվում է PET CT, անգլերեն Positron Emission Computed Tomography, մյուսը SPECT CT, Single Photon Emission Computed Tomography։ Այստեղ ըստ էության սարքերը տեխնոլոգիապես նման են, իրենք իրենցից ներկայացնում են դետեկտորներ, որը գրանցվում է պացիենտի մարմնից դուրս եկած ճառագայթները։
եւ արդյունքում ստացվում է պատկեր։ Պարզապես այս երկու սարքերի դեպքում տեխնոլոգիական տարբերությունը այն է, որ մի դեպքում պոզիտրոն մասնիկ է գրանցում, մյուս դեպքում գամա։ Այսինքն այն նյութերը, որոնք պոզիտրոն ճառագայթիչներն օգտագործվում են PET-CT սարքավորման վրա, որոնք որ գամա ճառագայթիչներ օգտագործվում են SPECT սարքավորման վրա։ Դա է այս երկու սարքավորումների տարբերությունը, բոլոր դեպքերում օգտագործվում են, կիրառում են այս երկու սարքերը։ Այսինքն մեզ պետք է դետեկտորներ, վերջնական արդյունքում սարք, որը որ կգրանցի պացիենտից դուրս եկող այդ մասնիկները, ու արդյունքում կստացվի պատկերը։ Պետ սարքավորումը համակցված է համակարճային տոմոգրաֆով։ Այսինքն այդտեղ բացի պետից, որը որ այդ դետեկտորն է, կա նաև համակարճային տոմոգրաֆ, որը կրկնակի ֆունկցիոնալություն է դարձնում, հա, այսինքն PET սարքավորումը համադրվում է համակարճային տոմոգրաֆի հետ եւ դա բժիշկների համար ավելի արդյունավետ պատկեր է տալիս։ Մեր կենտրոնում եւս տեղակայված է այդպիսի սարքավորում, նաեւ SPECT սարքավորում։ Կա ինչ-որ դեպքեր, որ բժիշկին անհրաժեշտ է համ MRI, MRT-ի սկանը, համ PET-ի։ Այդ դեպքում ըստ երևույթին այդ ստացված արդյունքները օգնում են ավելի ճիշտ ուժում անել։ Ոչ թե միաժամանակ է դրան կարվում, այլ հետազոտության ինչ-որ փուլեր են։ Սարքերը տեխնոլոգիապես տարբեր են։ PET սարքի դեպքում, ինչպես նշեցի, դրանք դետեկտորներ են, որոնք որ գրանցում են պացիենտի մարմնից դուրս եկող ճառագայթները։ Համակարճային տոմոգրաֆը մի փոքր այլ է։ Այնտեղ տեխնոլոգիան հետևյալ ձևով է իրականացվում։ Մեր դեպքում պացիենտը ինքն է հենց ճառագայթման աղբյուր, ռադիոակտիվ նյութը իր օրգանիզմում է գտնվում։ Համակարճային տոմոգրաֆի դեպքում պացիենտը ճառագայթ չի ստանում որպես ռադիոիզոտոպային ճառագայթ, այլ պարզապես հենց համակարճային տոմոգրաֆն է ճառագայթում, այսպես եթե նկարագրենք այդ գենտրին, հա, պացիենտի շուրջ գտնվող մի կողմից ուղղորդում է, գեներացնում է ճառագայթման փունջը եւ հակառակ կողմից գրանցում։ Եվ արդյունքում ստացվում է պատկեր։ Մեր դեպքում հենց պացիենտն է ճառագայթման աղբյուրը եւ դուրս են գալիս մաստիկները ու գրանցվում։ Բայց եթե պացիենտը ընդունում է ռադիոակտիվ իզոտոպներ եւ դրանից հետո եթե ինքանցնի MRT հետազոտություն, օրինակ, այդ իր ընդունած նյութը ոչ մի կերպ չի ազդի այդ հետազոտության արդյունքների վրա։ Երբ որ պացիենտը կանցնի MRT դրանից հետո, ըստ երևույթին արդեն այդ ռադիոակտիվ նյութը տրվում է լրասպադեղը, իր օրգանիզմում չկա այլևս։ Եթե նույն պահին չի իրականացվում։ Եթե նույն պահին իրականացվի, դա պարզ նշան, որ աշխարհում կա այդպիսի սարքեր, PET MRI, PET CT-ի դեպքը։ Դա հենց այդ MRT-ի պատկերն է համադրում PET-ի պատկերի հետ, դրանք քիչ ավելի եզակի սարքեր են։ Իսկ մնացած դեպքում արդեն չկա ռադիոակտիվ նյութ, եւ պացիենտը կարող է արդեն բժշկի ցուցով, եթե անհրաժեշտ է, անցնի նաեւ MRT։ Այս նյութը ընդունելուց հետո անցնում է MRT։ Այդ նյութի արկայությունը իր օրգանիզմում MRT-ի արդյունքի վրա։ Եկեք այսպես նկնաբանենք։ PET համակարճային տոմոգրաֆի դեպքում, քանի որ դա համակցված է, այստեղ կարա այդ հարցը առաջանա, ձեր հարցը։ Արդյոք այդ ռադիոակտիվ նյութը ազդում է կատեի սնիմիկի վրա։ Ոչ, քանի որ այնտեղ կա այդ ճառագայթման սպեկտրներ։ Մի սարքը գրանցում է մեկ այլ սպեկտր, մյուս սարքը գրանցում է մյուս սպեկտրը, եւ մեկը մյուսին չի խանգարում։ Պարզապես համադրվում է այդ պատկերները։ Կատեի նշեցիք, իսկ MRT-ն։ Եթե սարքը, որը որ ես ասացի, կա նման սարքեր, PET MRT, նույն դեպքում սա MRT-ն ընդհանրապես այլ ալիքներ է գրանցում եւ այնտեղ ընդհանրապես խանգարող որևէ բան չկա։ Խանգարելու պահով չեմ նույնիսկ ասում։ Ուղղակի MRT-ի պատկերը ինչ որ կերպ փոխվում է, թե չէ, այդ նյութերը ընդունելուց հետո։ Չէ, չի կարող փոխվել։ Պարզապես համադրվում է այդ պատկերները, հա, այսպես ասենք։ Ըստ էության չպետք է փոխվի այդ պատկերները։ Իդեպ ժամանակին մենք չունենք պետքատե Հայաստանում եւ շատերը ստիպված գնում էին այլ երկրներ։ Այո, առաջին անգամ 2020 թվականին ենք մենք ընդունել մեր պացիենտներին, մենք սինթեզել ենք, ստացել ենք ռադիոակտիվ նյութերը եւ հետազոտությունները արել ենք։ Դրանից առաջ պացիենտները գնում էին ցավոք սրտի արտերկիր, այդ թվում նաև Վրաստան, բայց այստեղ պետք է արդից օգտվելով նշեմ, որ մենք առնվազն մեկ այլ առաջ ենք այն իմաստով, որ մենք ունենք նաև արտադրություն։ Ի տարբերություն օրինակ Վրաստանի։ Եվ արտադրությանը զուգահեռ նաև ունենք տեխնոլոգիական հնարավորություններ գիտական աշխատանքների, մասնավորապես նաև
այլ տեսակի ռադիոակտիվ նյութերի սինթեզման տեխնոլոգիաների մշակման։ Հայաստանում գործող այս մեր իզոտոպների կենտրոնը մոտավորապես ինչ հզորություններ ունի։ Այդ ձեր նշած իզոտոպները ինչ քանակով են օրինակ արտադրում, արդյոք մեր համար ենք մենակ արտադրում, թե ինչ որ կերպ արտահանում ենք։ Թողունակությունը մեր ցիկլատրոնի բավականին մեծ է, դա պայմանավորված է ցիկլատրոնի ֆունկցիոնալությամբ։ Այն ունի մի քանի ելքային պատուհաններ, ինչ նշանակում է, որ միաժամանակ կարելի է տեղադրել տարբեր թիրախներ եւ ճառագայթել տարբեր նյութեր։ Բնականաբար մենք ունենք հնարավորություն շատ ավելի մեծ ծավալներով արտադրելու, եթե պահանջարկ կլինի, նաեւ ինչու՞ չէ, նաեւ արտահանելու։ Այս պահին իհարկե մենք իր թողունակության զգալի մասը եւս օգտագործում ենք, բայց ծավալները բավականին մեծ են։ Որ 18-ից բացի հնարավոր է նաև ճարագայթել այլ նյութեր։ Կոնկրետ մենք ունենք ցիկլատրոնին կծված նաև փնջատար, այդպես է կոչվում այդ համակարգը, որը ճարագայթային փունջը դուրս է ուղղորդում, եւ այլ նյութեր ենք ճարագայթում մի փոքր ավելի գիտական կիրառական նպատակներով, մասնավորապես ցեխնեցիում, գալիումի իզոտոպներ, որոնք եւս միջուկային բժշկության մեջ բավականին պահանջարկ ունեցող իզոտոպներ են, եւ դրանց տեխնոլոգիաները, ստացման տեխնոլոգիաներն են ուսումնասիրում, որպեսզի հնարավորության դեպքում նաեւ սինթեզենք, ճարագայթենք այդ իզոտոպները։ Իսկ արտահանման պահանջարկը լրիվ չկա։ Պահանջարկը երևի կախված է հարցումից, հա, եթե կլինեն մեզ հարցումներ, բնականաբար մենք ունենք այդ ֆունկցիոնալությունը, որպեսզի այնքան մեծ ծավալներով արտադրենք, որ կարողանանք նաեւ արտանել։ Իսկ եթե ռադիոիզոտոպները այդքան շուտ են տրոհվում ու շարքից դուրս գալիս, ո՞նց է հնարավոր կազմակերպել իրանց արտահանումը։ Այստեղ էական է դոզան մենք եւ ժամերը։ Մենք կարողանում ենք ուղղակի հետ հաշվարկ անել, ենթադրենք օրինակ ժամը 12-ին նշված վայրում առաջացել է ինչ-որ միավոր դոզա, հա, եւ ենթադրենք այդ ուղին 4 ժամանոց ճանապարհը, օրինակ ֆտորի դեպքում կիսատրոման պարբերությունը մոտ 2 ժամ է, հա։ Այսինքն մենք 2 անգամ հետ հաշվարկ ենք անում, բազմապատկում ենք, օրինակ դա առաջացել է մեզ հասցնել տվյալ վայր 10 գիգաբիկերի լարտիվությամբ դոզա, եւս 4 ժամ հետ գնանք, այն կստացվի անգամ 2 անգամ 2 40 գիգաբիկերի դոզա։ Բայց փաստորեն ստացվում է, որ իրականում բավական բարդ process է, եթե ինչ-որ թրիչք հետաձգվի, ինչ-որ խնդիր լինի, դա շատ լուրջ հետևանքներ կունենա։ Այո, ռադիոակտիվ իզոտոպների տեղափոխումը դա բավական բարդ process է, ոչ միայն պայմանավորված չվերթների հետազոտումով, կան նաև ցամաքային ճանապարհով տեղափոխումներ։ Եվ դրանք եւս տեղափոխվում են հատուկ սենց պաշտպանված ինչ-որ տարաներով։ Այո, ռադիոակտիվ նյութերի տեղափոխումը դա առանձին ընթացակարգով է տեղի ունենում, հատուկ ընկերություններ կան այդպիսի, ովքեր որ իրականացնում են տեղափոխում պաշտպանիչ տարաներով, դոզաների միավորներով, նայած ինչ են տեղափոխում, եթե դա օրինակ ինքնաթիռով պետք է տեղափոխվի, եթե հաշվեն առնում նաև որ ինքնաթիռում կան ուղևորներ, եթե դա ավտոմեքենայով այլ հաշվարկներ են իրականացում, այնպես որ ռադիոակտիվ իզոտոպների տեղափոխումը հատկապես երկրից երկիր ինքը բավական լուրջ process է իրենից ներկայացնում։ Իսկ մասնագետների համար ինչքանով վտանգավոր աշխատել է իզոտոպների հետ, ֆիզիկոսների համար մասնավորապես։ Ճառագայթային անվտանգությունը կարող ենք, եթե կետերով ասել, առաջինը դա պացիենտի անվտանգությունն է, երկրորդ անձնակազմի եւ շրջակա միջավայրի։ Պացիենտի անվտանգությունից արդեն խոսեցինք, այո, ճիշտ նշեցիք, անձնակազմի անվտանգությունը, մենք մեր մոտ միշտ կրում ենք մեր վրա դոզիմետրեր նախ։ Այդ դոզիմետրը ցույց է տալիս անվտանգությունը, ճառագայթի ֆոնը, միշտ ես մի քիչ այդպես իմ դոզիմետրն եմ հետս բերել, հատուկ որ ձեզ ցույց տամ, ինչա տեղի ունենում, ինքը շատ բարդ չէ իրականում։ Այստեղ գրված է թիվը այս պահին ճառագայթային ֆոնը։ Եվ ինչ թիվ է այս պահին։ Օրինակ սա 0.17 է գրված, 0.17 միկրոզիվերտ։ Սա ընդհանուր ֆոնն է, պարզապես, օրինակ Երևանում մոտավորապես այդքան է ֆոնը։ Եվ կա երկրորդ ցուցանիշը, որը մի քիչ ավելի մեծ թիվ է, այն կուտակային դոզան, այսինքն նաև ժամանակն է գրված, ինչ որ ժամանակում օկտատերը այս դոզիմետրի որքան է ճառագայթ հավաքել։
Ի պատասխան այն հարցին, ինչքան է ճառագայթվում եւ ոնց է դա տեղի ունենում, մենք մոնիտորինգ ենք անում։ Նախ մեր վրա կրվում են այս դոզիմետրերը եւ կա նաեւ պահեստային մեկ այլ դոզիմետր, որը միշտ համեմատում ենք, հա, այս մեկը մյուսի հետ, պետք է ցուցանիշները նույնը լինեն կամ շատ մոտ լինեն։ Բացի դրանից տարածքում արտադրական միջավայրում կան ստացիոնար դոզիմետրեր, որոնք ցույց են տալիս տվյալ սենյակի կամ տվյալ լաբորատորիայի բունկերի ռադիացիոն ֆոնը։ Երբ որ անձնակազմը պետք է ինչ-որ գործողություն անի, այդտեղ նախապես մենք տեսնում ենք, ինչքան ռադիացիա կա, ինչ արագությամբ պետք է այդտեղ աշխատանքը անել կամ ընդհանրապես կա թե չկա, ապա միայն նոր մտնում ենք այդ սենյակ։ Անվտանգությունը այսպես է, կա համավաս ցուցանիշներ միջազգային, հա, տարեկան թույլատրելի քանակ, որքան կարող է անձնակազմը ճառագայթվել։ Բարեբախտաբար մենք այդ թույլատրելի քանակից բավականին քիչ քանակությամբ ենք ճառագայթ ստանում, բայց այդ ցուցանիշին հետևում ենք եւ այդ սարքերով հետևում ենք ճառագայթային անվտանգությանը մեջ նաեւ։ Իսկ իզոտոպների հետ աշխատելուց գրում եք ինչ-որ հատուկ պաշտպանիչ հագուստ, ստենդ մետաղներով, բաներով։ Կա դեպքեր, որ գրում ենք, եթե անմիջապես անձնակազմը կան օրինակ լաբորատորիայի անձնակազմը, հա, որ անմիջապես իզոտոպի հետ է աշխատում, բնականաբար գրում են նաև պաշտպանիչ հագուստները, պաշտպանիչ ցելնոսներ, կարող են նաև պաշտպանիչ ակնոցներ գրել, նայած ինչ միջավայրում, ինչ պայմաններ։ Բայց այստեղ երկու հատկություն կա, որ պետք է հաշվի առնել։ Մեկը դա հեռավորությունն է իզոտոպից, որքան հեռու է մարդը, հա, այնքան ճառագայթը նվազում է։ Գնալով ամեն մետրի, ամեն սանտիմետրի վրա ճառագայթի եզրությունը թուլանում է, մի քանի մետրի վրա ընդհանրապես դառնում 0։ Ну, կախված է իհարկե դոզայի քանակից, բայց 4, 5, 6 մետրի վրա այն կարող է արդեն ընդհանուր ֆոնային դոզա դառնալ, հա։ Եվ բացի դրանից այստեղ մյուս կարևոր հատկությունը ժամանակն է։ Ինչքան երկար գտնվեցիք այդ ճառագայթային միջավայրում, այնքան ավելի երկար դոզա է կուտակվում։ Այսինքն պետք է այստեղ եւ հեռավորությունը փորձել պահել, պաշտպանիչ հագուստ կրել եւ կարճ ժամանակում գտնվել։ Իսկ այդ արդեն պատրաստի իզոտոպները ինչպես եւ որտեղ են պահպանվում մինչեւ ռացիոնների կողմից օգտագործվելը։ Իզոտոպները, որոնք արտադրվում են, հատուկ պահարաններում են արտադրվում։ Նախ այդ լաբորատորիան ինքը կոչվում է hot lab, անգլերենից թե բառացի թարգմանենք տաք լաբորատորիա կստացվի, իրականում փոխաբերական իմաստով, հա, ռադիոակտիվ միջավայր։ Այդ hot lab-երում կա hot cellar, տաք խցիկներ, այսպես եթե ասենք, այդ խցիկների մեջ իրենք իրականում լաբորատոր պարաններ են, պարզապես փակ եւ հաստ կապարի շերտ ունեցող, որը թույլ չի տալիս ճառագայթը դուրս գա։ Այդ process-ները իրականացվում են այդ պարանների մեջ եւ իզոտոպը մնում է այնտեղ։ Միայն մենք դուրս ենք բերում այն քանակը, որը կոնկրետ ռացիոնին պետք է, այսինքն ըստ էության պահվում է այդ պարաններում կամ այն իզոտոպները, որոնք որ դուրս են գալիս պարաններից, իրենք տեղադրվում են հատուկ պաշտպանիչ տարաների մեջ սրվակներով, կախված արդեն ռացիոնի դոզայից, հա, այդ իզոտոպները դուրս են գալիս եւ իրենք եւս պաշտպանիչ տարաների մեջ են գտնվում։ Ինչքան հաստ պիտի լինի այդ մետաղի, ոնց ասենք, պատերը, թե կուզ այդ պահարանի կամ պաշտպանիչ այդ տարայի։ Այդտեղ եւս առաջ է գալիս այն հարցը, կախված ինչ իզոտոպ է եւ ինչ դոզաներ կան։ Մեր դեպքում օրինակ 5-6 սանտիմետր հաստությամբ կապարը շերտ ունեցող դռներ ունի այդ լաբորատոր պահարան, հա, եւ պատեր։ Եվ ունի նաև ապակե հատված, որտեղից տեսանելի է այդ process-ը, որ մենք հետևում ենք, այդ ապակե հատվածը քան որ ինքը ավելի թույլ պաշտպանիչ է, մի քանի անգամ ավելի հաստ է, հա, ենթադրենք օրինակ կապարը 5-6 սանտիմետր է, այդ ապակին 15 կամ 20 սանտիմետր, շատ ավելի։ Չափերը հիմնականում այդպիսին են։ Եվ կապարը ամենա կոնկրետ կամ ճառագայթների համար ամենա հարմար պաշտպանիչ նյութն է համարվում։ Իսկ կա ինչ-որ հատուկ աշխատակից, որ ում պարտականությունն է, հա, գնալ ընդդեմից վերցնել այդ իզոտոպը, որպեսզի փոխանցի ռացիոնին, դա ինչ-որ ոնց կոնկրետ մարդ անում, հա, կոնկրետ ինչ-որ պաշտպանիչ հագուստով, թե ոնց է դա կազմակերպվում։ Պրոցեսը այսպես է կազմակերպվում, լաբորատորիայի անձնակազմը արդեն արտադրությունից հետո աշխատում է այդ իզոտոպների հետ, հա, 2-3 անձնակազմ, իրենք նախապատրաստում են ներարկման համար նյութերը։
սկզբից լաբորատոր պարանից դուրս են հանում այդ իզոտոպը, հետո արդեն ըստ պացենտի չափը բաժնի, այդ ձեր նշած անձնակազմը լաբորատորիայի աշխատակիցը չափում է դոզան, անհրաժեշտ դոզան, որը որ բժշկի կողմից արդեն ցուցված է եւ փոխանցում ներարկող բուժքրոջը, ով պետք է ներարկումը իրականացնի։ Ներարկումը եւս համատարար պաշտպանիչ միջավայրում է, այսինքն օրինակ այդ ներարկիչները իրենք կապարի պատ են, շատ հաստ պատեր ունեն եւ համեմատաբար անվտանգ են։ Բացի դրանից այդ վերջնական դոզաները, որոնք որ ներարկվում են պացիենտներին համեմատած սկզբնական արտադրական դոզաների հետ, շատ-շատ անգամներ թույլ են։ Եվ այդ իմաստով ճարագայթը այդտեղ արդեն զգալի թույլ է, եւ եղած պաշտպանիչ միջոցները արդեն բավական են, որ դառնա միջավայրը համեմատաբար անվտանգ։ Բայց ամեն դեպքում ստացվում է, որ բավական մեծ թվով մարդիկ իրականում անընդհատ գործի մեջ առնչվում են։ Այո, այստեղ հենց էական խնդիրը դա է, որ տվյալ աշխատակիցը, եթե նույնիսկ չնչին դոզայի հետ աշխատում, անընդհատ է աշխատում։ Եվ այդտեղ առաջ է գալիս այդ մոնիտորինգը, հա, դոզիմետրով տեսնել, թե օրեկան այդ անձնակազմը, այդ մարդը ինչքան դոզա է ստացել։ Եթե թույլատրելին մոտ է այդ դոզան, մենք արդեն դա պետք է, այսպես ասենք, քննենք, հասկանանք ինչն է խնդիրը, որ արդեն շեմերին ենք մոտենում, բայց իրականում աշխատանքի ընթացքում բավական շեմերից ցածր ենք ճարագայթ ստանում, դրա համար այդպես շատ անհանգստանալու առիթ չկա։ Իսկ այդ մասնագիտությունը ու այդ ուղղությունը ընտրելուց ինչ-որ հոգեբանական պահ չկա այդ ռադիացիայից, հոգեբանական վախ։ Չէ, բնականաբար, որովհետև երբ որ սկսում ես հասկանալ ինչ է տեղի ունենում ավելի խորը մակարդակում, ինչպես վարվես այդ նյութերի հետ, ֆիզիկան արդեն համասարում սովորելու ընթացքում սկսում ես հասկանալ այդ երևույթները, հետո իհարկե արդեն այս միջկային բժշկությունը ինքը առանձին մի քիչ ուղղություն է, այդ օգտագործման կիրառման ընթացքում ենք մենք փորձ ձեռք բերել, այդտեղ ինչ-որ վախենալու առանձնապես շատ բան չկա, երբ որ դու հասկանում ես ու գիտես նաև ինչպես պաշտպանվես այդ ամենից։ Այսօր շատ են ասում, որ օրինակ կատե հետազոտությունը ավելի քիչ ճարագայթում է պարունակում եւ այդ իմաստով ճարագայթային անվտանգության իմաստով ավելի քիչ վտանգա իր մեջ պարունակում, քան օրինակ ինքնաթիռով թռնելը։ Որպես ֆիզիկոս այդ համեմատությունների մասին ինչ կարող եք ասել։ Ինքնաթիռով թռնելուց էլ կատեի դեպքում էլ կա ճարագայթ։ Ինքնաթիռում օրինակ օդաչուները, որոնք որ ամենուր են, հա, թռիչք ունենում, իրենք նույնպես հետևում են այդ կատեգորիաներին։ Այնտեղ կա, քանի որ գետնից մակերեսից բավական բարձր ինքնաթիռ, ենթադրենք 10-11 կիլոմետր, տիեզերքից եկող ճարագայթները դեռևս իրենց մի փոքր հասնում են, մեզ շատ ավելի քիչ են հասնում մոլորակի մակերեսի վրա, որտեղ մթնոլորտում կորսում են այդ էներգիան։ Ինքնաթիռում այսին որոշակի ճարագայթման ֆոն կա, բայց էլի այդտեղ բնականաբար իրենք այդ մոնիտորինգն անում են եւ քիչ ճարագայթ են, հա, ստանում, կամ ենթադրենք, եթե արդեն շատ են ստանում, պետք է չվերթները նվազեցնեն քանակը։ ԿՏ-ի դեպքում համեմատությունը իրականում մի քիչ տեղին չէ բացատրեմ ինչու, որովհետեւ այդ մարդը, որ գտնվում է օդաչուն, հա, ինքնաթիռում, ինքը ստանում է շատ թույլ դոզա երկար ժամանակում։ Ամեն օր թռիչքի մեջ մի փոքր դոզա է ստանում ճարագայթի։ ԿՏ-ի դեպքում մարդը ամբողջ տարին որևէ ճարագայթ չի ստանում, անմիջապես մի պահի է ստանում բոլոր այդ մեծ դոզան։ Այստեղ տարբերությունը հենց դա է, այսինքն մարդը միանգամից ստացավ, իսկ մյուս դեպքում ինքը աստիճանաբար շատ քիչ եւ հետեւաբար այդ վնասը շատ ավելի քիչ։ Բայց ամեն դեպքում, երկու դեպքում էլ այդ դոզաները այնպիսի դոզաներ չեն, որ կարող են ինչ-որ ճարագայթային հիվանդություններ կամ նմանատիպ երևույթներ առաջ բերել, այդպիսի դեպքերը շատ ավելի մի քանի տասնյակ, հարյուրավոր, հազարավոր անգամներ բարձր ռադիացիաների դեպքերում են, երբ որ ինչ-որ այնպիսի վնաս է հասցվում մարդու օրգանիզմը, որ կարելի արդեն ինչ-որ կամ կարող է արդեն ինչ-որ բացական էֆեկտ առաջացնել։ Ձեր կարծիքով, որն է ավելի վտանգավոր լինել օդաչու եւ անընդհատ ինքնաթիռում գտնվելով ենթարկվել ռադիացիայի, թե իզոտոպների հետ աշխատել։ Չհասկանում, որ այդ ինքնաթիռը կարող է մի օր անկնի ուղղակի, երևի թե իզոտոպների հետ աշխատելը ավելի անվտանգ է։ Իսկ ռադիացիայի տեսանկյունից։
չէ, բնականաբար միջուկային բժշկության մեջ ավելի ռիսկերը ավելի շատ են, որովհետև այնտեղ կա ինչ-որ ռադիոակտիվ նյութ, որը միևնույն ժամանակ շատ մեծ ռադիացիա ունի, պետք է պարզապես հետևել այդ կանոններին և պաշտպանվել։ Դե, բայց մյուս կողմից բժշկության մեջ իրոք կանոններ են ինչ-որ ձևակերպում, պաշտպանիչ ինչ-որ միջոցառումներ են անում, իսկ օդաչուն գրեթե ոչ մի բան չի կարողանել այդ ռադիացիայից պաշտպանվելու համար։ Չէ, որովհետև այդ ռադիացիան շատ չնչին է այնտեղ, պաշտպանվելու այդպիսի դոզաներ չկան, որ 2-3-4 միկրոզիվերտ է, որպես համեմատություն ասենք, հա, օրինակ, այդ տվյալ պահին ժամում այդքան դոզա կարող է ստանալ օդաչուն, իսկ միջուկային բժշկության մեջ տասնյակ անգամներ ավելի շատ անձնակազմը կարող է ստանալ։ Դրա համար մենք կգրում ենք պաշտպանիչ հագուստ, որովհետև կա այդ տվյալ միջավայրում մեծ քանակի ռադիացիա, բայց էլի եմ շեշտում, դրանք պաշտպանված միջավայրերում են, այսինքն անձնակազմ ինքը անմիջապես չի բախվում իզոտոպին, նրանք հազվադեպ դեպքերում են լինում և փոքր դոզաների դեպքում։ Քանի որ ձեր աշխատանքը բավական փակ միջավայրում է կազմակերպվում, ինձ թվում է դրսից մարդկանց, հա, ովքեր մասնագետներ չեն, շատ հետաքրքիր է, թե այդ ամեն ինչ իրականում ոնց է արվում, ոնց է կազմակերպվում։ Ռադիոակտիվ իզոտոպների արտադրությունը իր մեջ ունի 3 փուլ։ Առաջի փուլով դա ցիկլատրոնի ճառագայթումն է, որի ընթացքում առաջանում են ռադիոակտիվ նյութերը։ Մենք սկսում ենք մեր աշխատանքը առավոտյան վաղ, քանի որ բուն իզոտոպների արտադրման պրոցեսը կարող է 3-4 ժամ տևել, և մենք նախապես ենք սկսում, որպեսզի առավոտյան այցելող պացիենտը արդեն ստանա իր չափաբաժին դոզան։ Առավոտյան շուտ սկսվում է 1-2 ժամ ճառագայթարման պրոցեսը, որի ընթացքում առաջանում է ռադիոակտիվ ֆտոր 18-ը, որից հետո այն հատուկ խողովակաշարով տեղափոխվում է լաբորատոր պայմաններում, hot lab, լաբորատոր բլոկ, այնտեղ մոտ 1 ժամ տևում է սինթեզի պրոցեսը, այնտեղ աշխատում են ռադիոքիմիկներ, ովքեր որ նախապես տեղադրում են հումքեր հանդիսացող նյութերը սինթեզի համար, հա, FTG սինթեզի համար, 1 ժամ սինթեզից հետո ստացվում է վերջնական իզոտոպը, ամբողջական, հետո երրորդ փուլն է, ամբողջական ստացված չափաբաժնից 1 միավոր նմուշ վերցվում է որակի վերահսման համար, այնտեղ տարբեր թեստեր են իրականացվում, որպեսզի համոզվենք, որ իզոտոպը անվտանգ է պացիենտի ներարկման համար, օրինակ ստերիլ է կամ այլ տեսակի ռադիոակտիվ իզոտոպներ չկան դրա մեջ, որը կարող է պատկերում ավտոստություն առաջացնել, և այդ երրորդ փուլից հետո արդեն, երբ որ համոզվում ենք, որ այն անվտանգ է, իզոտոպը պատրաստ է ներարկվում, դա փոխանցվում է արդեն օգտագործման հատված, բժշկական հատված, որտեղ արդեն բժշկական անձնակազմն է աշխատում, բժշկի կողմից նշանակված դոզային համապատասխան բուժքույրը ներարկում է այդ ռադիոակտիվ իզոտոպը։ Այս ամենի չարվում է հենց հետազոտության օրը։ Այո, ընդհանրապես կարճ ապրող իզոտոպների դեպքում աշխարհում մոդելը այդպիսին է, որ արտադրական բլոկը և հետազոտման հատվածը մի տեղում են ստեղծվում, քանի որ իզոտոպները ունեն կարճ կյանքի տևողություն, եթե օրինակ այլ տեղում լինի այդ փոխադրամիջոցը, եթե շատ երկար ժամանակ է, կարող է այնքան էլ էֆեկտիվ չլինի, դրա համար սովորաբար նույն տեղում են սարքվում, ստեղծվում այդ կենտրոնները կամ մոտ տարածություններում, հա, մի քաղաքում, այլ ոչ թե ուրիշ երկրում, դա էֆեկտիվ չէ, եւ այո, մեկ օրում մի փուլով է դա տեղի ունենում, առավոտյան սկսվում է արտադրման պրոցեսը և անմիջապես հետո սկսվում է ներարկման պրոցեսը, որպեսզի էֆեկտիվ լինի, հակառակ դեպքում այդ ստացված դոզան տրվում է, այսինքն ծավալով ինքը իրականում մնում է նույնը, երբ որ վիզուալ դուք տեսնեք այդ իզոտոպը, բայց ինքը իր մեջի ռադիոակտիվ նյութը տրվում է, հա, այսպես ասած, եթե ավելի պարզ ասենք, անետանում է և էֆեկտիվ չի լինում։ Տրոհումից հետո ինքը որևէ վտանգ ներկայացնում է շրջապատի համար, թե չէ։ Ոչ, ինքը չի ներկայացնում, երբ որ արդեն ռադիոակտիվ չի, օրինակ այդ դոզիմետրերով մենք կարող ենք տեսնել, տարբեր տեսակի գործիքներ կա, ինքը ընդհանրապես անվտանգ է, սովորական հեղուկ վիճակում նյութ է։ Շատ հետաքրքիր է։ Ու մոտավորապես ասում եք, քանի ժամ է տևում առավոտից մինչև պացիենտին հասցնել այդ իզոտոպը։ Մոտ 4 ժամ, 3-4 ժամ կախված ծավալներից։
Եթե առավոտյան հետազոտությունը ինչ ժամը 6-ից սկսում եք աշխատել։ Եթե տվյալ օրը շատ պացիենտներ կան, այո, ժամը 6-ից կամ 6:30-ից սկսում ենք այ աշխատել։ Լինում են օրեր, երբ որ կոպիտ ասած չի լինում գործ։ Հիմնականում այցելություններ կան, լինում են իհարկե այդպիսի օրեր, որ ազատ օրեր են լինում, բայց հիմնականում այցելություններ կան։ Եվ տարբեր իզոտոպներ տարբեր օրեր են արվում, որպեսզի այդ սինթեզները իրար չխանգարանա, օրինակ մի օր FTG, մյուս օրը ֆտոր PSM-ի։ Իսկ ուրիշ ինչով է զբաղվում այսօր մեր իզոտոպների կենտրոնը, ինչ որ հետաքրքիր գիտական աշխատանքներ գուցե անում եք, եթե այո, ում հետ։ Այո, մեր կենտրոնի առանձնատկությունը նաև այն է, որ ցիկլատրոն ունի փնջատար, որը թույլ է տալիս փունջը դուրս բերել դեպի գիտական սրա, որտեղ ցածր էներգիայի, միջուկային ֆիզիկայի ոլորտի գիտական աշխատանքներ են իրականացվում Ալիխանյանի անվան գիտական լաբորատորիայի կողմից համատեղ, եւ նաև մենք զբաղվում ենք նոր իզոտոպների ստացման տեխնոլոգիաների մշակմամբ, օրինակ ցեխնեցիում 99M գալիումի իզոտոպների ստացման տեխնոլոգիաներն ենք մենք ուսումնասիրում։ Այս նոր իզոտոպները ինչ առանձնահատկություն ունեն, ինչի են ուսումնասիրում, որտեղ են օգտագործվելու։ Այդ նոր իզոտոպները իրականում դրանք օգտագործվում են, դրանք այնքան էլ նոր չեն, պարզապես տեխնոլոգիան է տարբեր, ցեխնեցիումը կամ գալիումը դրանք հիմնականում ստացվում են ռեակտորային տեխնոլոգիայով, որը իր հետ իր մեջ ունի բարդություններ, ռեակտորները սահմանափակ են, կան այլ խնդիրներ, ճարագայթային վտանգների խնդիրներ եւ այլն, եւ որպես ալտերնատիվ մեթոդ ուսումնասիրում է ցիկլատրոնային արագացուցչային տեխնոլոգիայով իզոտոպների ստացման։ Այսինքն այդ իզոտոպները կան, այստեղ մենք ուղղակի ուսումնասիրում ենք իրենց արտադրման տեխնոլոգիաները, մշակում, նոր սարքերի կիրառություն, նոր մեթոդներ եւ այլ։ Իսկ կա հնարավորություն ստեղծել հենց Հայաստանում ինչ-որ իրոք լրիվ նոր իզոտոպ, որը դեռ գոյություն չունի աշխարհում։ Մի փոքր գուցե բարդ լինի, որովհետև այստեղ խնդիրը նաև սարքավորումների շատ սպეციფიկության մեջ է։ Այս մեր հայտնի սարքավորումները, օրինակ ցիկլոտրոնները ունեն որոշակի էներգիայով փունջ, որը որ թույլ է տալիս սահմանափակում է որոշակի տեխնոլոգիաների, հա, ինչ որ կոնկրետ իզոտոպներ արտադրել։ Աշխարհում կան նմանատիպ ավելի մեծ գիտական կենտրոններ, որոնք ունեն ավելի մեծ ցիկլատրոններ այլ տեսակի, որոնք նաև հենց ուղված են գիտական կիրառությունների համար, որը թույլ է տալիս մեծ էներգիայով օրինակ փունջ ունենալ, ճարագայթել այլ նյութեր, այլ հնարավոր իզոտոպներ ստանալ։ Ըստ էության, մեր դեպքում մենք ավելի շատ աշխատում ենք տեխնոլոգիաների մշակման վրա, հա։ Իսկ տեսականորեն հնարավոր է ստեղծել ինչ-որ իզոտոպ, որը շատ լավ իր հիմնական ֆունկցիան կանի, օրինակ դիագնոստիկայի ոլորտում, բայց շատ ավելի քիչ վտանգ կներկայացնի մասնագետների համար, շրջակա միջավայրի համար։ Այո, դա գիտական հետազոտությունների իզոտոպների ստացման ընդհանրապես խնդիրներից մեկն է աշխարհում։ Այսինքն նաև առաջնորդին պացիենտի համար, հա, եթե ինչ որ մի ենթադրենք որոշակի միավոր դոզայով պացիենտին նյութ է ներարկվում, հիմա ուսումնասիրվում են այլ իզոտոպներ, որոնք որ նույն ֆունկցիոնալությունը կապահովեն, բայց ավելի թույլ դոզա կներարկվեն։ Դա իհարկե էական առավելություն է տալիս, եւ զուգահեռ դրան նաև զարգանում է պետ կատե սարքավորումների տեխնոլոգիան, այսինքն այդ դետեկտորները այնքան ավելի են կատարելագործվում, այո, զգայուն դառնում, որ ավելի քիչ քանակի ճարագայթ է սարքին անհրաժեշտ, որպեսզի նույն պատկերը ունենա։ Եվ այս իմաստով, այո, ընդհանրապես իրականացում են այդպիսի գիտահետազոտական աշխատանքներ։ Բայց եթե նաև Հայաստանում իրենք իրականացվեն, շատ հավես կլինի իրականում։ Հենց այդ իզոտոպները, որոնք որ մենք դրանց տեխնոլոգիաները ստացման ուսումնասիրում ենք, հենց ունեն այդպիսի էֆեկտներ նաև։ Ուսումնասիրում եք, իսկ երբ իրենք ինչ-որ կիրառման մեջ հա կներդրվեն արդեն։ Մենք մեր թիմը նաև որոշ սարքեր ենք մենք մշակել, դա շատ երկարատև process էր։ Մի քանի տարատեսակ սարքերի մշակում, տեխնոլոգիաների մշակում մենք արդեն ունենք իրականում արդյունքներ եւ նաեւ ունենք այդ ոլորտի գիտական հրապարակումներ։ Շնորհակալություն մեր ծրագրին հյուր գալու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։